Մենք հայտարարում ենք, որ մենք ստրուկ չենք։ Այո! Այո! Մենք աշխատել ենք ատոմակայանում եւ աշխատում ենք։ Աշխատում ենք շատ լավ։ Բայց մենք ստրուկ չենք։ Այո! Չկա այնպիսի օր ենք, որը կարա մարդուն սարքի ստրուկ։ Չի կարա։ Եվ ցանկացած պայմանագիր, իսկ մենք համարում ենք, որ այսօր մեր հետ վերանայվել է պայմանագիրը, քանզի 74 թվականից հետո ծնված ատոմակայանի աշխատողները ստացել են ցածր աշխատավարձ։ Մենք դա համարում ենք պայմանագրի վերանայում։ Պայմանագրի վերանայումը երբեք չի լինում միակողմանի։ Ինչքան էլ օրենքներ բերեն դեմ տան, որ այդպես է եւ ճիշտ է։ Պայմանագրի վերանայումը միակողմանի չի լինում։ Եվ մենք ստրուկ չլնելով իրավունք ունենք արձագանքենք։ Եվ բոլոր օրինական ճանապարհների կդնենք։ Օրինական, եւս կրկին անգամ կրկնում եմ, տղերք, ատոմակայանը ոնց անվտանգ աշխատել է, այնպես էլ պետք է աշխատի։ Ատոմակայանը, բայց մեր հարցը պետք է լուծվի, երբ թող իշխանությունը գիտակցի դա։ Ես վերևում էլ ասացի մարդու իրավունքների գրասենյակում, այն պայմաններում, երբ որ մեր իշխանությունը տարիներ շարունակ գործադուլ է անում, գործադուլ, նրանք ընդունում են օրենքներ, որոնք մարդկանց համար չեն, նրանք ընդունում են օրենքներ, որին դեմ է բնակչության 80%-ը, եւ իրենք իրենց լեզվով են ասում դա։ Իրականում այդ 80%-ը 99% է, քանզի կամավոր հազար քանի հոգի են ընդգրկվել, այն էլ եսիմիշտ ճաշումների հետևանքով։ Այլ պարագայում, երբ իշխանությունը գործադուլ է անում, չի կատարում իր ֆունկցիան, չի լսում իր ժողովրդին, այն պարագայում, երբ ոչ թե իրավունքն է ծալում օրենքներ, ինչպես պետք է լիներ, այլ օրենքներ է ստիպում, որ մարդիկ իրանց իրավունքները հարմարցնեն օրենքներին, այդ պարագայում մենք շատ բանի իրավունք ունենք, քանզի մենք ստրուկ չենք։ Այո։ Ջեր։ Ջեր։